says? Love. この子 says? マリ。マリカに誰かね？シジク。И ты кидаешь в армию, ты хахтуешь, чанаешь вел. Айо. Минко, а мы не венели у нейг. Айо. Има кистали с Baby TV, а куби. А там есть одно ду. Я Baby City ханти комит, кез не вел кар. Куда ты чур банартасане камиркел? Айо. Хм, банартасане камиркел. У меня есть келурти, кнакаре майрикел. Եթե պապը քո բարձին հեմպես հանգիստ ունայիր, մայրս նստեց ու յուպտատ, դե քեզ տես իմ բյորջիք, բայց քիչ հետո մեզ ասոտ, վահ գործերս մնացին, թողալ բյորձին է դարձին, գնացնա գործանելու, նկարեցի մայրիկի առան պեմքին էլու, ահա մածերը, մածները երկա, ահա մազերը նրա, ահա յոպիտը դեմքի, ահա երկար, աշխատասեր ու արի, ինձ են այմ նատղտից, կենթանության գույների, են պատկերս մաժիկի, սստիվ խարկում ունեի։ Ապրես քեզ շատ շնորհակալություն, ստեսյուն։ Ստեսյուն։Թակավորի անուն ունես գիտես? Հա. Քանի տարեկան ես? 7. Կարտասան ես թե կերքես? Կարտասան։ Մի անգամ ես հայրիկիս հետ մատենադարան բարձրացա և Մաշտոցի արձանի մոտ այնքան շատ-շատ բան իմացա։ Սեք բարձունքի շուրջ Մաշտոցը այգուբենը ձեռքին բռնած գուրգուրանքով հավատով լի դաս էր տալիս մի մանգիկի փոքրիկը շեշտում էր հատ-հատ, արև, արակ, ձևա, արարատ։ Երբ արև էր արտասանում, հայոց աշխարն էր ջերմանում, երբ արակս էր շուրթին շողում, հայոց լեզուն էր գեղգեղում, երբ արարատ բարն էր զնգուն, դարերն էին արձագանքում, վեց տարեկան երևանցի, հայոց արևը ջինչ հոգում, մեր իմաստուն մեծ Մաշտոցի անմահ գանձերն էր ժառանգում։ Մանկապարտեզ գնում եմ ես, ցերեկ այնտեղ մնում եմ ես, շատ ընկերներ ունեմ, այնտեղ խաղ ենք, անում ուրախ մենք դեր։ Ապրես, դու մի հատ հայոց լեզուն ասա։ Ասա, հայոց լեզուն ասա, որ գնա։ Հայոց լեզուն մայրիկիս Անուշ ես, դու քեզնով եմ ես Սպարտանում, կարդում գրում Արտասան։ 24, это всем известно в целом мире. 24, 24, это всем известно в целом мире. 24, 24, а не 3, а не 5, это надо знать. 24, 24, а не 6, а не 7, это ясно всем. 3 навеки, 9, 9, ничего тут не поделать. Լուսին լուսը սկան սկան սին է լուսը տալի գեջերը, կրավտում ու կսիրանը։ Բարև ձեզ։ Ձեր բարիկը Baby Fashion-ի աստղ է դարել և մեր ակումբի անդամ շնորհավորում ենք։ Շնորհակալություն։ Ասա։ Ասա։
Խնդրեմ հանձնեմ ձեզ նվերը։ Շնորհակալություն։ Ստացեք, սա էլ մեր ակումբի անդամ է։ Կուզեք ինչ-որ բան արտասանել։ Երգես։ Կամ երգես։ Հա, արև, արև։ Երգ։ Սա պահեմ։ Որտե՞ղ երգես։ Չէ։ Արտասանես։ Դե, շնորհակալություն, ստացեք ձեզ։ Ստացեք։ Зимы скрыла пелена, и между нами словно вдруг выросла стена. Ночь пройдет, наступит утро ясное. Знаю, счастье нас с тобой ждет. Я пачка с бачием, пейбокеца, ходики текин, а ну таскин, бежит папинин и сталингохин, папежит папинин, звучишь чалец, кончай маликин, ударил грез, терял нальгидек, даже черешки, хмети мек мек, льва такешкин, я ванну звонишь, вот терял теснем, бежит папики, зачем вахену. Не сижу, а лежу. Это ты лежишь, а я сижу. Носорог, крок, крок идет. Крокодил, дил, дил, ну и да. Только я все сижу и на солнышках лежу. И все-таки надо петь лежу. И раз я... Кто вазов, кто тачелов, кто панеков, кто начелов. Проливной, когда мои друзья со мной. Что мне снег?
Ձեր փոքրիկը ճանաչվել է հաղթող և դառնում է Baby TV ակումբի անդամ, շնորհավորում եմ։ Շատ շնորհակալություն։ Հանձնենք նվերը Մարին, դառնում է Baby TV ակումբի անդամ։ Ինչ ոմաշ։ Ինչ պիտի ասես։ Ինչ ես ասես։ И ты такие разные, ты и я такие разные, но горячей дружбой связаны мы с тобою. Слово пиратское совета, будем дружить навсегда. Я уважаю пирата. Почетно и забита наша роль, да наша роль, да наша роль, да наша роль. Не может без охранников король, когда идем дрожить кругом земля. Всегда мы подле, подле короля. Охрана! Встает охрана! Մոտենում է ժատիկը, ձու է ներկում տատիկը, ձու կուպը լավ չամըցով, որ մեկ ուտենք հավեսով եկեղեցի գգնամ, մոնքը վարեմ իմ ջերքով, գգաղ հաչով տերտերը կաղոթի այմ է, մենք բոլորս միասին, կոշնենք հարությունը չտասին։ Дождик босиком по земле прошел, клёны по плечам хлопал. Если ясный день, это хорошо, а когда наоборот плохо. Плохо. Если ясный день, это хорошо, а когда наоборот плохо. Слышно, как звенят в небе высоко солнечных лучей. Струны, если добрый ты, то всегда легко, а когда наоборот трудно. Если добрый ты, то всегда легко, а когда наоборот трудно. С каждым поделись радостью своей, рассыпая смех звучно. Если песни петь, с ними веселей. Титик-титик, мотори, эстан цори, ну кари, чувахи на тоторже, я чем узум бнен кейс. Ինչ կլինի, ասա կրիչ, ին ձեր սիրես կոնեն քիչ, ինչու իմես կրաշտես, կին գրում ես միշ վարժու կարքին, իսկ ին ձերքին խազմզում ես սև ագրավի ճանգերի պես, ես կեզ վատ բան ինչ եմ արե եկ, խնդրում եմ ինձ համար էր կրին այնպես, ենպես արագ, ենպես արագ, արագ, ենպես ուղիղ սիրուն բարակ, գրիչ է լու, լսում, լսում, ճրճրում ու խազմզում, բայց այս անգամ արդեն կարծես փոքրիկ ծտի ճանգերի պես. Բարև։ Բարև։ Անունդ կասես։ Նաժեմ։ Ինչ գեղեցիկ անուն ունես, քանի տարեկան ես։ 5 Մանկապարտեզ ես գնում։ Հա։ Ինչ եք անում։ Խաղում ենք։ Մենակ խաղում եք։ Ուրիշ բաներ ենք անում։ Ինչ։ Ամեն ինչ էլ անում ենք։ Օրինակ, պարում եք, արտասանում։ Հա, պարում ենք։ Էլ ինչ։ Արտասանում ենք։
Ընկերուհիներ ունես? Հա։ Շատ են։ Հա։ Սիրում ես մանկապարտեզը։ Հա։ Իսկ ամենաշատում ես սիրում։ Ռիտուլին։ Ռիտուլին քո ընկերուհինա։ Հա։ Իմ համար կարտասանես կերքես ինչ-որ բան կանես։ Հա։ Ինչ կանես։ Կարտասան եմ։ Իմ մեծ մաջիկ, իմ լավ տատիկ, իմ ուսուցիչ բարեկամ, քո սիրով մեծացել եմ, դարձել եմ 5 տարեկան, քո այսօրվա տվածները վաղը ես քեզ եմ տալու, ամենից հավի դիմաց 1000 խինդ եմ բերելու, սովորելով վեր կլնեմ ես, անշունչ լավ մարդ կդառնա, որ միշտ խնդաս հպարտանա, դու ինձանով տատիկ ջան։ Стороной увязался черт за мной. Подумала мужчина, что за чертовщина.